Հիմնականում նաև մեծահարուստների տղաներին բանակ ուղարկելու համար շարանգությունն առաջարկում է վերացնել տարկետման իրավունքը։ Շարանգություն խմբակցության ղեկավար Ռուբիկ Հակոբյանը նախորդ շաբաթ ազգային ժողովում հայտարարեց, որ իրենց կուսակցության կողմից շրջանառության մեջ դրված օրենքի նախագիծը, որով առաջարկվում է հանել տարկետման իրավունքը, հնարավորություն կտա նաև բանակը համալրել ուսումը շարունակելու պատրվակով ծառայությունից խուսափողներով։ Բոլոր դեպքերում մեր խնդիրն է այսօր նախ փակել այդ ճանապարհը, եթե ժողովը շատ լավ հասկանում է, որ հիմնականում օգտվում են դրանից փողատերերի եւ պաշտոնյաների երեխաները։ Կան այլ ճանապարհներ, դրանք էլ պետք է փակեն, բայց բոլոր դեպքերում այս ճանապարհը շատ ակնառու է։ Ազգային ժողովի ժառանգություն խմբակցության ղեկավարի խոսքով տարկետման իրավունք կունենան միայն շնորհալի ուսանողները։ Հակոբյանը վստահ է, գիտությամբ զբաղվողը բանակից հետո էլ կզբաղվի։ Եթե մեծ ցանկություն կա, մեծ մղում կա գիտությամբ զբաղվել, չեմ կարծում, որ բանակը կարող է խոչընդոտ ամբիսանալ։ Եվ առավելևս մենք ունենք առաջնահերթություններ, պետությունը պետք է ունենա զինվորներ, պետք է ունենա բանակ եւ մեզանով պետք է համալրվի այդ բանակը։ Կրթության եւ գիտության նախարարությունից տեղեկացանք, որ այս տարի ասպիրանտուրայի արկա եւ հերակա համակարգում կառավարությունը 379 տեղ է հատկացրել, որից արկա 104-ում ընդունելությունն արդեն ավարտված է, ու զգալի թիվ են կազմում հենց տղաները։ Մայրբուհում օրինակ ասպիրանտուրայի հերակա համակարգ է դիմել 17 տղա, որոնցից 9 բանակից զորացրված են։ Պոլիտեխնիկում հայցորդ են ձևակերպվել 5 տղաներ, որոնցից 3-ն են բանակից զորացրվելուց հետո դիմել։ Այն որ ասպիրանտուրա դիմում են հիմնականում տղաները, փաստում են նաև պաշտոնական թվերը, բայց ազատության ուսանող զրուցակիցները վստահ են, որ այս որոշումը դժվարեցնում է նաև իրապես գիտությամբ զբաղվող ցանկացողների գործը։ Եթե մարդը 2 ամսում կարա հետ վարժվի սովորելուն, օրինակ ամառային արձակուրդնի, ես իմ փորձով եմ ասում, բնականաբար 2 տարում շատ բան կհետ կկորցնի մարդը։ Ժամանակի տեսանկյունից ագին ժամանակ կորցնում է, այդ 2 տարին ավելի լավ նպատակների կարելի օգտագործել, ու հետո պետության համար ավելի նպաստավոր կլինի։ Իմ ընտրած մասնագիտությունային մասնագիտությունն է, որը բանը գնել գալուց հետո, ասենք, վատ կանրադառնային վրա, որովհետև բան, ասենք, ես ընտրել եմ կոնկրետ տեխնոլոգիաները, ծրագրավորում բան, իսկ դա արդեն, եթե գնամ գամ, ընթացքում ետ եմ մնում, ասենք, նոր տեխնոլոգիաներ են դուրս գալի, որը ինձ խանգարելու է։ Ես օրինակ հիմա սովորում եմ միջուկային ֆիզիկայի ամբիոնում, եւ իմ կարծիքով, եթե ես հիմա գնայի բանակ, ես ստացել եմ հիմա տարկետում 4 տարով հետա անկել իմ բանակի գնալու հարցը, եւ եթե ես հիմա գնայի բանակ 2 տարվա ընթացքում, ես կմոռանայի ամեն ինչ, ինչ որ սովորել եմ դպրոցում պարապմունքների ընթացքում, եւ հետո այդ ամենը հետ վերելը շատ ավելի բարդ կներ։ Երևանի պետական համալսարանի քաղաքագիտության բաժնի մագիստրոս Սևակ Հակոբյանը մտադիր է ուսումն ասպիրանտուրայում շարունակել, բայց վստահ չէ, որ բանակից վերադառնալուց հետո շատերի մոտ գիտությամբ զբաղվելու ցանկությունը չի մարի։ Գիտությունը մի փոքր այնս ընդհատական չի, ինքը երբ որ զբաղվում են մարդիկ դրանով, սովորեն, որ անընդհատ շարունակեն, երբ որ միգուցե դադար լինի, շատերի մոտ արդեն ցանկություն չլինի, հա, նորից վերադառնալ այդ կյանքին։ Մայրբուհի միջազգային հարաբերությունների ֆակուլտետի մագիստրո Սիրանույչ Մելիքյանն ասում է, որ իրենց խմբում վերջերս շատ է այս թեման քննարկվել։ Կուրսի տղաներն անհանգստացած են, որ օրինագիծն ընդունվելու դեպքում չեն կարող ասպիրանտուրայում շարունակել իրենց ուսումը։ Զրուցակիցս վստահ է, որ մեծահարուստների երեխաները բանակից խուսափելու այլ ճանապարհներ էլ կարող են գտնել, բայց եթե ժառանգության առաջարկած օրենքի նախագիծը ընդունվի, ապա դրանով արհեստական օրենքը խոչընդոտվեն հենց փոքրաթիվ երիտասարդների գիտությամբ զբաղվելու հնարավորությունը։ Սխալ մեթոդ են ընտրել տարկետում վերացնելու համար, նախ եւ առաջ դժում են նաեւ այն երիտասարդները, ովքեր ունեն գիտելիքներ, ովքեր արժանի են սովորելու ասպիրանտուրայում։ Դա մի կողմից ուրեմն լուծում են այդ խնդիրը, բայց մյուս կողմից խնդիր են առաջացնում լավ սովորող երիտասարդների համար։